Ողջույն, երկիր մեդիայի եթերում հրատապ խնդիրներ լուծման ուղիներ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այս շաբաթ սկսվեց հերթական ուսումնական տարին, նոր հույզերով, նոր սպասումներով և ձգտումներով կրթական օջախներ ոտք դրեցին աշակերտներն ու ուսանողները։ Հայերենի կրթական համակարգում այդպես էլ բազում խնդիրներ մնացին չլուծված և դեռ ավելին, արդեն տևական ժամանակ է տարբեր կրթօջախներում առկա է ոչ կրթական միջավայր, տարաբնույթ վեճեր և խնդիրներ։ Դրանցից մի քանիսին նախկինում առիթ ունեցել ենք անդրադառնալու, քննարկել հնարավոր լուծման ուղիները։ Այսօր կխոսենք Հայաստանի մայր բուհի, Երևանի պետական համալսարանի և այնտեղ առկա որոշ խնդիրների մասին։ Այս տարի համալսարանը դարձավ 100 տարեկան և սպասելի էր, որ պետական բարձր մակարդակով կնշվի հիրավի կարևոր այս հոբելյանը։ Բայց այդպես չեղավ, ազգային արժեք հանդիսացող բուհի 100-ամյակը ստվերվեց առավել փոքր և աննշան թվացող իրադարձություններով և ինտրիգներով։ Տարեսկզբին մի խումբ ուսանողներ պահանջում էին ԵՊՀ ռեկտոր Արամ Սիմոնյանի հրաժարականը։ Շատերն էլ թե ներկա, թե նախկին ուսանողներից և դասախոսներից կանգնած էին Սիմոնյանի կողքին։ Իշխանություններն էլ հասկացնում էին, թե մինչև Սիմոնյանը չգնա, բուհի 100-ամյակը չի նշվի։ Սիմոնյանը հեռացավ, նշելով, որ կարևորը պաշտոնը չէ, այլ բուհի անունն ու պատիվը, 100-ամյակը պատշաճ նշելը։ Բայց դրանից հետո էլ կրքերը չհանդարտվեցին։ Ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարի կողմից բուհի 29 աշխատողներին աշխատանքից ազատելու որոշումը համաձայնության շարժանացավ ԵՊՀ արհեստակցական միության կողմից։ Ռեկտորը դժգոհ է կազմակերպության այդ կեցվածքից և սպառնում է նոյեմբերին խզել պայմանագիրը Արմկոմի հետ։ Ինչ է տեղի ունենում 100-ամյա մայր բուհում, ինչու արհեստակցական կազմակերպությունը համաձայնություն չի տվել ռեկտորի պաշտոնակատարի դիմումին, ինչու է փակվում ԵՊՀ ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնը։ Այս և այլ հարցերի շուրջ կխոսենք ԵՊՀ աշխատողների շահերի պաշտպան հանդիսացող արհեստակցական կազմակերպության նախագահ Արմեն Ավետիսյանի հետ։ Իսկ մինչ այդ դիտենք մեր պատրաստած տեսանյութը։ Հայաստանի մայր բուհը, Երևանի պետական համալսարանն այս տարի տոնում էր հիմնադրման 100-ամյակը։ Ուղիղ 100 տարի առաջ 1919 թվականի մայիսի 16-ին էր Հայաստանի առաջին հանրապետության կառավարությունն ընդունել պատմական որոշում համալսարանի հիմնադրման մասին։ Սպասվում էր, որ համալսարանի 100-ամյա գեղեցիկ հոբելյանը մեջ շուքով և հանդիսավորությամբ կնշվեր պետության կողմից, օգտագործելով առիթը ևս մեկ անգամ կներկայացվեր մայր բուհի անցած 100-ամյա բեղնավոր ճանապարհը, նրան ներդրումը հայ և համաշխարհային կրթության և գիտության մեջ, վաստակն ազգային ու պետական կյանքի կայացման գործում։ Ցավոք սրտի հոբելյանական տարին ավելի շատ աչքի ընկավ ոչ թե իր տոնականությամբ, այլ մայր բուհի շուրջ ծավալված տարբեր ոչ հաճելի ինտրիգներով։ 2015 թվականին գնալով նորթապ ստացավ համալսարանի ռեկտոր գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ Արամ Սիմոնյանի դեմ սկսված շարժումը։ Այն սկիզբ էր առել դեռևս 2018 թվականի իշխանապողության օրերից և նպատակ էր հետապնդում ստիպել նրան հեռանալ ԵՊՀ ռեկտորի պաշտոնից։ Հասկանալի էր, որ Սիմոնյանին ներկայացվող այս պահանջը չէր ծնվել բացառապես բուհի ներսում և պայմանավորված էլ չէր միմիայն հաստատության շահերով։ Ավելին, ուսանողների և դասախոսների մեծ մաս համախմբված է ռեկտորի շուրջն ու չէր կիսում նրա դեմ սկսված շարժման պահանջները։ Բուհում սկսված տարաբնույթ ստուգումներն ու ուսումնասիրությունները չահաբեկեցին ռեկտորին և նա շարունակելով դիմակայել փորձություններին վարում էր իր պաշտոնը, նպատակ ունենալով 100-ամյակի միջոցառումները պատշաճ կազմակերպել, թույլ չտալով նման մեծ առիթի ստվերումը առավել փոքր իրադարձությամբ։ Ամեն դեպքում եկավ նաև հեռանալու պահը, գործընկերների և ուսանողների հետ նա կիսվեց իր մտահոգություններով և բավականին տպավորիչ ելույթով հրաժեշտ տվեց պաշտոնին։ Ես անընդունելի եմ համարում ինձ համար այն քաղաքականությունը, որ այսօր վարում է կրթության և գիտության նախարարությունը և հատկապես ոչ միայն բարձրագույն կրթության և գիտության ոլորտում, այլ նաև համասարանի նկատմամբ։ Միևնույն ժամանակ ես դառնությամբ եմ նշում այն հանգամանքը, որ ազգային արժեք հանդիսացող համալսարանը, որի 100-ամյակն է այս տարի նշվում, և որի հետ զուգահեռաբար նշվում է Բաքվի պետական համալսարանի 100-ամյակը, մեր պետության կողմից արժանանում է նման վերաբերմունքի։ Մենք մայիսի 16-ին, այն էլ ցավոք սրտի ոչ բոլոր համալսարանականներով, 16-ին և 17-ին նշեցինք,
մեր ծննդյան օրը աճելեցինք Գյումրի, այստեղ համերգ եղավ, հետո լավագույն ուսանողի մրցույթը ամփոփեցինք հաջորդ օրը, և մենք սկիզբ դրեցինք այդ տոնակատարությանը։ Բայց որևէ մի պաշտոնական ուղերձ ես չստացա, համասարանը չստացավ։ Զանգեցին իմ ընկերները, զանգեցին այն մարդիկ, որոնք սիրում են համալսարանը, և վերջ։ Նույնիսկ մեր հոգաբարձությունների խորհրդի նախագահը շնորհավորեց համալսարանին։ Այսպիսի պայմաններում Հոբելյան նշելը շատ ծանր բան է։ Մտավ հստակ մարդիկ ասում են, Հոբելյանը կնշենք այն դեպքում, երբ որ դուք չեք լինի։ Հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ ազգային ամոթ կարող է լինել մեզ համար չտոնել համալսարանի 100-ամյակը պետական մակարդակով, ես ուզում եմ ձեզ հայտարել, որ ես մտադիր եմ վայր դնել ռեկտորի իմ իրավասությունները և հրաժարականս վաղը կներկայացնեմ հոգաբարձուների խորհրդին։ Եթե ես դա չանեմ, միևնույն է, էլի խախտումով, թե օրենքով նիստ արվելու է, ես արդեն տեղյակ եմ, փոխելու են հոգաբարձուների ամբողջ կազմը, լինելու է MC կազմ, որով կարողանան այդ հաճույքը իրենք ստանալ։ Ես այդ հաճույքը չեմ տա, թույլ չեմ տա, որ այդ հաճույքը ստանան ինձ հոգաբարձուների խորհրդով ազատելու։ Ես մարտունակ եմ և ոչ մի բանից չվախենալով, բայց այնուամենայնիվ համալսարանի շահը գերակա համարելով ինձ համար, ես վայր եմ դնում իմ լիազորությունները։ Արամ Սիմոնյանի հեռանալով բուհում կրքերը չհանդարտվեցին, որը ժամանակ անց պարզ դարձավ, որ Երևանի պետական համալսարանում նախատեսվում են նոր կրճատումներ, ավելին ցանկանում են փակել առանձին ստորաբաժանում համարվող ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնը։ ԵՊՀ ուսանողների հետ տարվող աշխատանքների բաժինը ստեղծվել է 1996 թվականին, որի հիմնական նպատակն է աջակցել ԵՊՀ ուսանողական կազմակերպությունների և ռեկտորատի հետ համագործակցությանը։ Միաժամանակ բաժինը կոչված է աջակցել ուսանողական կազմակերպությունների գործունեությանը, նրանց անդամների համար պարբերաբար կազմակերպելով տարբեր դասընթացներ և այլ կրթական միջոցառումներ։ 2019 թվականի հունիսի 28-ին կայացած Երևանի պետական համալսարան հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի թիվ 12 նիստի օրակարգային 4 հարցերից մեկը վերաբերվում էր ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնի և շրջանավարտների և կարիերայի կենտրոնի միացման հարցին։ Թեմային անդրադառնալով ԵՊՀ հոգաբարձուների խորհրդի նախագահ Գևորգ Մուրադյանը հայտարարել էր, որ ուսումնասիրելով ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնի գործառույթները, եկել են այն եզրակացության, որ այդ գործառույթներով զբաղվող ստորաբաժանումների կենտրոնի անհրաժեշտությունը չկա։ Առաջարկել է քվեարկության դնել նաև կենտրոնը լուծարելու հարցը, սակայն կենտրոնը լուծարելու կամ այն շրջանավարտների և կարիերայի կենտրոնին միացնելու առաջարկները չստանալով բավարար քվե, խորհրդի նիստում չեն ընդունվում։ Քվեարկությամբ մերժվում է նաև հարցի հետաձգման մասին որոշումը։ Այս ամենից հետո բուի ղեկավարությունը որդեգրեց նոր մոտեցում, այն է առանձգիտ խորհրդի կարծիքը հաշվի առնելու, հոգաբարձուների խորհրդի անդամներին հղաց հարցման միջոցով լուծել կենտրոնը լուծարելու հարցը։ Հարցման վերջնաժամկետ սահմանվել էր մինչև 2019 թվականի հուլիսի 20-ի ժամը 18:00-ին։ Այդ օրը կայացած նիստին հոգաբարձուների խորհրդի 32 անդամներից մասնակցեց 20-ը, որոնց մեծամասնությունը կառավարության և լիազոր մարմինի կողմից առաջադրված անձինք էին։ Հոգաբարձուների այս նիստը կոմ քվեարկեց կենտրոնը լուծարելու հարցմանը, թեև հոգաբարձուների խորհրդի համալսարանական ներկայացուցիչների հիմնական մասը նիստը համարել էր հակաօրինական և չէր մասնակցել քվեարկությանը։ Նրանց համար անհասկանալի էր այն, թե նախորդ նիստին մերժված հարցը ինչու է նորից վերադառնում օրակարգ, այն էլ հարցման կարգով։ Նիստին չմասնակցած խորհրդի անդամների ներկայացրած փաստարկներից մեկն էլ այն էր, որ տվյալ նիստի օրակարգը նախապես հաստատված չի եղել և խնդիր կա նիստի որոշում կայացնելու օրինականության հետ։ Եվ բացի այդ, առանց գիտական խորհրդի կարծիքի իրավունք չկա լուծարման հարց բարձրացնել։ Ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնի լուծարման որոշումից հետո մամուլի ասուլիս հրավիրեց կենտրոնի ղեկավար Վահագն Վարակյանը։ Նա հայտարարեց, որ կենտրոնի լուծարումը իր դեմ ուղված քայլ է քաղաքական հայացքների և իշխանություններին սուր քննադատության ենթարկելու համար։ Քաղաքական մասը, որին ես ուզում եմ անդրադառնալ, մշտապես այս հարցը քննարկելու ժամանակ հարցնում էին ինձ մեր լրագրողները, թե հարցը ինքը քաղաքական հետապնդում դիտարկում է։ Ես հիմա արդեն հստակ այս
փաստերից հետո կարող եմ դիտարկել, որ իշխանությունների կողմից ես մշտապես իմ որպես քաղաքացի, քաղաքացիական դիրքորոշումը հայտնել եմ նաև համացանցում, բոլորը տեսել են, որ չեմ կիսում այս իշխանությունների կարծիքը և իրենց կառավարման մեթոդները, և այսքան այս հարցը շրջանառության մեջ դնելով և այսքան այս հարցը քննարկելով, ես գտնում եմ, որ արդեն իմ քաղաքական հայացքների համար փորձում են ուժային մեթոդներով լուծարել ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնը և ազատվել այլակարծությունից Երևանի պետական համալսարանի որպես աշխատակից ինձանից։ Չնայած, որ իմ աշխատանքային հարաբերությունների մեջ ես երբեք իմ քաղաքական դիրքորոշումը իմ պարտականությունների հետ չեմ խառնել, և իմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի իմ քաղաքական դիրքորոշումը հայտնում եմ անհրաժեշտ տեղերում և անհրաժեշտ վայրերում։ Մի քանի օր անց Վահագն Վարակյանը հայտարարեց, որ դատական կարգով բողոքարկել են աշխատանքից ազատվելու դիմումը։ Հուլիսի 23-ին ես և ուսանողների հետ տարվող կենտրոնի աշխատակիցները ծանուցում ստացանք, որ օգոստոսի 26-ից նախատեսում են մեզ ազատել աշխատանքից։ Այս ընթացքում կենտրոնի աշխատակիցների հետ դատական կարգով բողոքարկել ենք այդ ապօրինի որոշումը։ Իսկ այսօր տեղեկացանք, որ դատարանը պարտավորեցրել է ԵՊՀ ղեկավարությանը մեզ չազատել աշխատանքից։ Պայքարը հանուն իրավունքների և արդարության շարունակվում է։ Մի քանի օր անց պարզ դարձավ, որ ԵՊ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար Գեղամ Գևորգյանը դիմել է ԵՊ արհեստակցական կազմակերպությանը համաձայնություն տալ բուհի 29 աշխատողի աշխատանքից ազատելու վերաբերյալ։ Արհեստակցական միությունը, սակայն հիմնավոր չհամարելով ժամանակավոր պաշտոնակատարի նման որոշումը, չի տվել իր համաձայնությունը։ Դրանից օրեր անց ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը կրկին դիմում է ԵՊ արհեստակցական կազմակերպությանը, առաջարկում տալ համաձայնություն, հակառակ դեպքում սպառնալով վերանայել ԵՊՀ կոլեկտիվ պայմանագիրը։ Արհեստակցական կազմակերպություն տեղի չտվեց այդ վերջնագրին, ինչի շնորհիվ աշխատողների աշխատանքից ազատելու գործընթացը կասեցվեց և մարդիկ պահպանեցին իրենց աշխատատեղերը։ Սակայն ռեկտորի պաշտոնակատարը, չհաշտվելով այս ամենի հետ, օրս արմիության նախագահ Արմեն Ավետիսյանին տեղեկացրել է, որ պատրաստվում է նոյեմբերին խզել պայմանագիրը արկոմի հետ։ Հարգելի համալսարանականներ, տեղեկացնում եմ ձեզ, որ ԵՊՀ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար Գեղամ Գևորգյանը, չկարողանալով հաշտվել այն մտքի հետ, որ ԵՊՀ արհեստակցական կազմակերպության առաքելությունը աշխատողների շահերի պաշտպանությունն է, այլ ոչ թե ԵՊՀ կառավարման մարմինների և իր վիճահարույց որոշումների հավանություն տալը, օրերս ինձ գրավոր տեղեկացրել է, որ պատրաստվում է նոյեմբերի 25-ից միակողմանի խզել ԵՊՀ կոլեկտիվ պայմանագիրը։ Կցանկանայի հիշեցնել, որ դեռևս 2015 թվականից գործող կոլեկտիվ պայմանագիրը հավանության էր արժանացել բոլոր ֆակուլտետների և կառուցվածքային ստորաբաժանումների կոլեկտիվների ժողովներում, որից հետո այն երկարաձգվել էր մինչև 2021 թվականի մայիսի 20-ը։ Կոլեկտիվ պայմանագրի կողմ են հանդիսանում ԵՊՀ բոլոր աշխատողները, և այն ապահովում է հավելյալ սոցիալական և իրավական երաշխիքներ։ Ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարի կողմից նման կտրուկ, չհիմնավորված, միակողմանի և կամայական որոշումը չի տեղավորվում սոցիալական գործընկերության ներբուհական որոշումների կայացման ժողովրդավարական մթնոլորտի և կոլեգիայի կառավարման տրամաբանության շրջանակներում։ Կոպտորեն ոտնահարում է կոլեկտիվ պայմանագրի կողմ հանդիսացող ԵՊՀ յուրաքանչյուր աշխատողի իրավունքները և սոցիալական շահերը։ ԵՊՀ արհեստակցական կազմակերպությունը առաջիկայում պատրաստվում է Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում նախաձեռնել գործընթաց ԵՊՀ կոլեկտիվ պայմանագրի անընդհատությունն ու շարունակականությունը ապահովելու նպատակով։ Այսպիսով, Երևանի պետական համալսարան իր հարյուրամյակին ցավալիորեն հայտնվել է տհաճ և ոչ պատվաբեր մթնոլորտում։ Հայ ժողովրդի ազգային արժեք հանդիսացող մայրբուհը պետական բարձր մակարդակով առ այսօր չի նշել իր հարյուրամյակը, իսկ տարին արդեն գնում է դեպի մայրամուտ։ Բուհում զբաղված են առավել կարևոր գործով՝ ազատել այս կամ այն աշխատողին և քայլեր ձեռնարկել աշխատողների շահերը պաշտպանող արհեստակցական կազմակերպության հետ պայմանագիրը խզելու ուղղությամբ։ Բարեկամներ, Երկիր Մեդիայի եթերում հրատապ խնդիրներ լուսման ուղիներ հաղորդաշարի հերթական թողարկումն է, այսօր իմ հյուրն է Երևանի պետական համալսարանի արհեստակցական կազմակերպության նախագահ Արմեն Ավետիսյանը։ Ողջույն, պարոն Ավետիսյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Վերջին շրջանում ակտիվ քննարկումներ են սկսվել Երևանի պետական համալսարանում շուրջ 29 աշխատողների ազատելու մասին, և դուք արհեստակցական կազմակերպությունը Երևանի պետական համալսարանի
չի համաձայնվել ռեկտորի պաշտոնակատարի հետ, որպեսի ազատեն այդ մարդկանց։ Նախ ուզում եմ հասկանալ, թե արհեստակցական կազմակերպությունը ինչ ֆունկցիաներ ունի և կարծես թե բացառիկ այն կառույցներից է Հայաստանում, որ գործում է և փորձում է պաշտպանել աշխատողների իրավունքները, այդպես է։ Արհեստակցական կազմակերպությունների ամենակարևոր դերակատարությունը գործատուի մոտ աշխատողների շահերի պաշտպանությունն է, սոցիալական շահերի, մասնագիտական շահերի, ինչպես նաև իրավունքների պաշտպանությունը։ Բնականաբար արհեստակցական կազմակերպությունը իր գործնեությունը ծավալում է արմիություն Հայաստանի Հանրապետության արմիությունների մասին օրենքով, որը ընդունվել է 2000-ականների սկզբին, մինչ այդ չունենալով իր մասին օրենսդրություն, իր մեջ ներառում էր նաև ուսանողությանը։ Ժամանակին գործում էր արհեստակցական կազմակերպությունների միություն, կար ուսանողական արմիություն և աշխատողների արմիություն։ Նրանք միանում էին իրար և ստեղծում էին արհեստակցական կազմակերպությունների միություն, արմիություններ։ Նրանց հետո էլ արդեն արհեստակցական կազմակերպությունների մասին օրենքը ընդունվեց և ուսանողական խորհուրդները սկսեցին ձևավորվել, ուսանողները առանձնացան արմիություններից և սկսեցին իրենց գործունեությունը ծավալել, իսկ արհեստակցական կազմակերպությունը անցավ իր բուն գործառույթներին աշխատողների շահերի պաշտպանության։ Հիմա ինչ վերաբերում է Երևանի պետական համալսարանում վերջին մեկ ամսվա ընթացքում տիրող իրավիճակին, կապված ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարի և արմիության հետ, այսպես ասած, փոխհարաբերություններին։ Ումն շուրջ մեկ ամիս առաջ ռեկտորի պաշտոնակատարը գրություն ուղարկեց և համաձայնություն ուզեց Երևանի պետական համալսարանի արհեստակցական կազմակերպությունից, թվով 29 աշխատողի աշխատանքից ազատելու համար իր նախաձեռնությամբ։ Քանի որ Երևանի պետական համալսարանը ունի կոլեկտիվ պայմանագիր, որտեղ հստակ սահմանվում է, որ գործատուն իր նախաձեռնությամբ ժամանակավոր կամ անժամկետ կնքված աշխատանքային պայմանագիր լուծելուց առաջ գրավոր նախնական համաձայնություն պիտի ստանա արմիությունից, այդ իսկ պատճառով ինքը դիմել էր արհեստակցական կազմակերպություն։ Արհեստակցական կազմակերպության ղեկավար մարմինը, արքոմիտեն, նիստ գումարեց և նիստով որոշեց անհամաձայնություն հայտնել այդ աշխատողներին աշխատանքից ազատելու հետ կապված։ Եվ մեր անհամաձայնությունը գրավոր ուղարկեցինք ռեկտորի, պաշտոնակատարին, այնուհետև ինքը մեկ այլ գրություն ուղարկեց, որ դուք ձեր գործառույթը նպատակային չեք օգտագործում, այսինքն անհամաձայնություն տալը իր համար նպատակային չի, համաձայնություն տալն է ստերևույթին իր համար նպատակային։ Եթե դուք ձեր գործառույթները նպատակային չօգտագործեք, մենք կվերանայինք ձեր մեր հարաբերությունները, գործատուի հարաբերությունները և կոլեկտիվ պայմանագիրը։ Մենք նորից գրությունը, պատասխան գրություն ուղարկեցինք, որ մեր պատասխանը վերջնական է, և եթե մեր պատասխանը դուք համաձայն չեք, կարող եք բողոքարկել դատական կարգով, որովհետև աշխատանքային օրենսգիրքը հստակ սահմանում է, որ եթե գործատուն համաձայն չէ արհեստակցական կազմակերպության որոշման հետ, կարող է բողոքարկել, և դատարանի օրինական վճիռի ուժի մեջ մտնելուց, այսինքն անբավարար ճանաչելուց արկոմիտեի որոշումը, գործատուն արդեն իր գործողությունների մեջ ազատ է։ Թեպետ ինքը չգնաց այդ ճանապարհով, գնաց ավելի ծայրահեղ քայլի և ծանոցում ուղարկեց, որ նոյեմբերի 25-ին ինքը պատրաստվում է լուծել կոլեկտիվ պայմանագիրը։ Կարող է լուծել։ Հիմա տեսեք, աշխատանքային օրենսգրքի 61-րդ հոդվածի ուրեմն առաջի մասը հստակ սահմանում է, որ կոլեկտիվ պայմանագիրը կողմերից մեկը կարող է խզել կոլեկտիվ պայմանագրով սահմանված կարգով և դեպքերում։ Այսինքն կոլեկտիվ պայմանագրում պետք է սահմանվի, թե ինչ կարգով և դեպքերում կարող է խզվել կոլեկտիվ պայմանագիր, բայց մեր կոլեկտիվ պայմանագրում դեպքերը չի նշված, մենակ կարգն է նշված, որ 3 ամիս առաջ կարող է դիմել։ Իսկ եթե դեպքը չի նշված, այս դեպքում, այս հոդվածի հետ կապված, աշխատանքային օրենսգիրք ավելի գերակա դեր ունի, որովհետև նա օրենք է, քան կոլեկտիվ պայմանագիրը, որ ինքը ներքին իրավական ակտ է, և կարծում եմ այս դեպքում գործատուն պիտի պարտադիր նշեր դեպքը, թե ինչ պատճառով, որովհետև ինքը որևէ պատճառաբանություն չի տալիս, ուզում եմ խզեմ և վերջ։ Իսկ դուք ի՞նչ պատճառաբանությամբ եք մերժել, հենց այն, որ հիմնավորումները բավարար չեն, թե ընդհանրապես չկան։ Հիմնավորումների մասին չի խոսք։ Հիմա տեսեք, արհեստակցական կազմակերպության անհամաձայնություն հայտնել ինքնանպատակ չի։ Արհեստակցական կազմակերպությունը ուսումնասիրել է փաստերը և 29 աշխատակցի փոխարեն ինքը ներկայացրել էր աշխատանքից ազատելու համար համաձայնություն ստանալու մոտավորապես 36 կամ 7 հոգու, եթե չեմ սխալվում։ Մենք այն մի հատվածին 7-8 հոգու մենք համաձայնություն տվել ենք, որովհետև այդ մարդկանց աշխատանքային պայմանագրերի լուծումը իրավական ճանապարհով որևէ կանոնակարգի կանոնադրության կամ ներքին իրավական ակտի խախտում տեղի չէր ունեցել, բայց մնացած 3 ստորաբաժանումների հետ կապված մենք նկատեցինք, որ կա Երևանի պետական համալսարանի կանոնադրության խախտում, Երևանի պետական համալսարանի գիտական խորհրդի աշխատակարգի խախտում, այդ իսկ պատճառով
մենք մեր անհամաձայնությունը ունենք։ Որ ստորաբաժանումների մասն է։ Բոլոր նույն ստորաբաժանման աշխատողներ չեն, տարբեր գործարարությունների։ Տարբեր 3 ստորաբաժանումների մասն է։ Խոսքը Երևանի պետական համասանի հաշվապահության մասին է, խոսքը ուսանողների եւ տարվող աշխատանքների կենտրոնի մասին է եւ խոսքը տեղեկատվական համակարգերի զարգացման վարչության աշխատողների 3 աշխատակցի մասին է։ Այն 2 ստորաբաժանումները ամբողջությամբ բոլոր աշխատողների 17 հոգի հաշվապահությունից 9 հոգի ուսանողների եւ տարվող աշխատանքների կենտրոնից եւ 3 հոգի տեղեկատվական ուրեմն զարգացման վարչության 3 աշխատակիցների մասն է խոսքը, այդ աշխատողը 29 աշխատող 29 աշխատողների հետ կապված մենք մեր անհամաձայնությունն ենք հայտնել եւ հիմնավորել ենք, բայց գործատուն կոլեկտիվ պայմանագիրը խզելու ծանոթագիրի մեջ որևէ հիմնավորում կամ պատճառաբանություն չի ներկայացնում, թե ինքն ինչի համար է ուզում կոլեկտիվ պայմանագիրը խզել։ Շատ լավ, հանրությանը թերևս ավելի շատ ծանոթ է ուսանողների հետ տարվող աշխատանքների կոմիտեի կենտրոնի լուծարման բանը, թեման, որով հետև այստեղ նույնպես կարծես թե ոչ իրավաչափ գործողություններ են եղել, դուք ինչ կարծիք ունեք, իսկապես այստեղ գործընթացի խախտում կար, հատկապես հենց այդ կենտրոնի գործունեության հետ կապված։ Գիտեք, հոգաբարձությունների խորհրդի նիստ ասում էին օրինական չի եղել եւ այլն եւ այլն։ Գիտեք, ստերեվույթին իհարկե հանրության մեջ կամ լրատվամիջոցներով ավելի շատ խոսում էր ուսանողները տարվող աշխատանքների կենտրոնի մասին, բայց քանի որ Երևանի պետական համալսարանի արհեստակցական կազմակերպությունը բոլոր աշխատողների շահերի պաշտպանն է, ես չեմ տարանջատում ուսանողները տարվող աշխատանքների կենտրոնը ոչ հաշվապահությունից, ոչ տեղեկատվական զարգացման տեխնոլոգիաների զարգացման վարչությունից։ Արհեստակցական կազմակերպության համար բոլոր աշխատողները հավասար են եւ կոլեկտիվ պայմանագրի բոլոր դրույթները հավասարաչափ տարածվում են բոլոր աշխատողների վրա։ Իհարկե, ուսանողները տարվող աշխատանքների կենտրոնի հետ կապված տեղի ունեցել կանոնադրության խախտում Երևանի պետական համալսարանի, այսինքն կանոնադրության խախտմամբ է հոգաբարձությունների խորհուրդը նիստը գումարել եւ նիստին ներկայացրել այդ հարցը։ Իսկ հաշվապահության հետ կապված եւ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման վարչության հետ կապված այդ երկու վարչությունների հետ կապված խախտվել է Երևանի պետական համալսարանի գիտական խորհրդի կանոնակարգը, հավուր պատշաճի չներկայացնելով չծանոթելով գիտական խորհրդի անդամներին որոշում է կայացել, որը եւս մենք կարծում ենք, որ խախտում է եւ այդ խախտումը չի կարելի աշխատողներին աշխատանքից ազատել։ Ընթացակարգը կասեք ճիշտ պատկերացնելու համար, որպեսզի մեր հեռուստադիտողները ճիշտ պատկերացնեն, ինչպեսին պիտի լիներ ընթացակարգը, որը չի պահպանվել։ Երևանի պետական համալսարանի կանոնադրությունը հստակ սահմանում է, որ կառուցվածքային որևէ փոփոխություն, այսինքն կառուցվածք լուծարել կամ նոր կառուցվածք ստեղծելու իրավասությունը հոգաբարձությունների խորհրդին ներկայացնելու ունի միայն եւ միայն գիտական խորհուրդը ռեկտորի ներկայացմամբ։ Բացատրեմ ընթացակարգը։ Երևանի պետական համալսարանի գիտական խորհուրդը նիստ է հրավիրում, օրակարգ է մշակում, այդ օրակարգում ընդգրկում է այս կամ այն ստորաբաժանումը լուծարելու կամ այս կամ այն ստորաբաժանումը ստեղծելու որոշում, քննարկում է, որոշումը ընդունվելուց հետո առաջարկում է ներկայացնում հանձնարարում է ռեկտորին, որ այս որոշումը ներկայացրու հոգաբարձությունների խորհրդի քննարկմանը, որտեղ վերջնական որոշում պիտի կայացնի հոգաբարձությունների խորհուրդը։ Ռեկտորը գրությամբ ուղարկում է հոգաբարձությունների խորհրդի նախագահին, որ Երևանի պետական համալսարանի գիտական խորհուրդը նպատակահարմար է գտնում այս ստորաբաժանումը լուծել կամ այս լուծարել կամ այս ստորաբաժանումը ստեղծել։ Դրանից հետո հոգաբարձությունների խորհրդի նախագահան հոգաբարձությունների խորհրդի առաջիկա նիստի օրակարգ է մտցնում այդ հարցը եւ հոգաբարձությունների խորհուրդը քննարկում է այդ հարցը։ Հոգաբարձությունների խորհրդի կողմից հավանության արժանանալուց հետո, որոշում դառնալուց հետո այս կամ այս ստորաբաժանումը լուծարելու կամ ստեղծելու մասին, դրանից հետո ինքը արդեն լիարժեք մտնում է իրավական ուժի մեջ եւ կարող է գործողություններ իրականացնել՝ ստորաբաժանումը լուծարել կամ նոր ստորաբաժանում ստեղծել։ Իսկ այս դեպքերի հետ կապված տեղի է ունեցել առաջի դեպքում հաշվապահության դեպքում տեղի է ունեցել գիտական խորհրդի կանոնակարգի խախտում, որովհետեւ պատշաճ չի ծանուցվել գիտական խորհրդի անդամները այդ հաշվապահության ստորաբաժանման լուծարման հետ կապված օրակարգային հարցի փաստաթղթերը չի բաժանվել գիտական խորհրդի անդամներին։ Ընդամենը գիտական խորհրդի նիստի ժամանակ է այդ ամեն ինչը բաժանվել, այլ գիտական խորհրդի անդամներից մեկի պահանջով, այն դեպքում, երբ օրակարգային հարցերի փաստաթղթերը պիտի բաժանվի գիտական խորհրդի անդամներին 5 աշխատանքային օր առաջ։ Լավ, ձեր կարծիքով ինչու չի պատպանվել ընդհանրակարգը, ինչ է պաշտոնակատարը կարծում է, որ եթե դիմեր գիտական խորհրդին չէր ստանա հավատքը։ Խնդիրն այն էր, որ այդ գիտական խորհրդի նիստը ոչ թե վարել է ռեկտորի պաշտոնակատարը, այլ նախին ռեկտորը։ Այսինքն այդ գիտական խորհրդի նիստը, որտեղ հաշվապահություն ստորաբաժանում լուծարվել է եւ նոր ստորաբաժանում է ստեղծվել եւ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման վարչությունը վերաձևակերպվել է եւ ստեղծվել է նոր վարչություն, այդ նիստերը տեղի ունեցել նախկին ռեկտորի օրոք։
Այսինքն այստեղ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը որևէ իրավասություն չունի։ Պարզապես ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը պիտի ընդունի այս խախտումները, եւ այս խախտումները ներել հիմա ինքն է գործածում, ես չեմ կարող այդ խախտումների վրա հիմնված մարդկանց աշխատանքից ազատել։ Փաստաթղթերը նորից մտցնեն գիտական խորհուրդ, գիտական խորհրդում հավուր պատճաճի քննարկում կազմակերպեն, որից հետո երբ հոգաբարձությունների գիտական խորհուրդը կընդունի որոշումը, այդ որոշումը փոխանցել հոգաբարձությունների խորհրդին, հոգաբարձությունների խորհուրդն էլ իր աշխատակարգին համապատասխան թող կազմակերպի նիստերը որոշի, ընդունում է այն, թե չի ընդունում։ Իսկ ինչ վերաբերում է ուսանողների տարվող աշխատանքների կենտրոն, այս դեպքում խախտվել է կանոնադրությունը, որովհետև ուսանողների տարվող աշխատանքների կենտրոնի լուծարման մասին օրակարգի առաջարկությունը արել է հոգաբարձությունների խորհրդի նախագահան, որը լիազորություն ինքը չունի։ Ստորաբաժանման նորից եմ կրկնում, լուծարման հետ կապված դրա լիազորությունը մենակ ունի ռեկտորը գիտական խորհրդի ներկայացմամբ։ Հիմա եթե իրենք դիմեն գիտական խորհրդին, նորից ընթացակարգը սկսեն, այստեղ խնդիրները կարծես իհարկե, եթե այդ ամեն ինչը կատարվի Երևանի պետական համալսարանի կանոնադրության, Հայաստանի Հանրապետության օրենսդրության, Երևանի պետական համալսարանի ներքին իրավական ակտերի տարին համապատասխան, այստեղ արմիությունը ոչինչ չի կարող անել։ Այսինքն պիտի ընդհանուր առմամբ հետևի։ Մեր խնդիրը հետևյալն է, ինքնանպատակ չի որևէ անհամաձայնություն հայտնել արհեստակցական կազմակերպության համար, ինքնանպատակ չի։ Այդ դեպքում ռեկտորի պաշտոնակատարը ինչու չի ընդունում ձեր հիմնավորումները, չէ՞ որ դուք ասում եք, որ համաձայն կլինեք, եթե պահպանվի կանոնադրությունը։ Ինչ է դժվար է օրենքը պահելը։ Ես չեմ կարող ասել ինչ։ Դուք խոսել եք, քննարկել եք։ Իհարկե, բազմաթիվ անգամ խոսել ենք, քննարկել եք, ասում եմ, դա իմ լիազորություններից դուրս է, դա հոգաբարձությունների խորհրդի լիազորությունների մեջ է մտնում։ Ես էլ պնդել եմ, որ հոգաբար, եթե Երևանի պետական համալսարանի հոգաբարձությունների խորհրդի լիազորությունների մեջ է մտնում մեր անհամաձայնության գրությունը, ուղարկեք հոգաբարձությունների խորհուրդը, հոգաբարձությունների խորհուրդը քննարկի այդ հարցը։ Որովհետև քանի դեռ խախտումով են ուզում մարդկանց աշխատանքից ազատել, Երևանի պետական համալսարանի արհեստակցական կազմակերպությունը կանգնած է լինելու աշխատողների շահերի պաշտպանության, այսպես ասած, կողքին։ Նախկինում եղել են նման դեպքեր։ Նախկինում հաստատություններ, խնդիրներ։ Չէ, նախկինում իհարկե նմանատիպ դեպքեր իհարկե եղել են, եւ աշխատանքից ազատելու դեպքերը, ամեն ինչը եղել է կանոնակարգված։ Նախ մինչև ծանոցագիր ուղարկելը կոլեկտիվ պայմանագրի բացի 5-2 կետից, որը 2-5 կետից, որը սահմանում է, որ նախնական գրավոր համաձայնություն է։ Այնտեղ կա նաև 2-10 կետը, որը հստակ ասում է, որ կրճատումների դեպքում գործատուն պարտավոր է հարցը քննել արմիության հետ։ Այսինքն նախքան աշխատողներին ծանոցում ուղարկելը եւ նախքան արհեստակցական կազմակերպության համաձայնությունը ստանալ գրություն ուղարկել, ինքը պիտի այնուամենայնիվ քննարկեր արմիության հետ։ Ասեր հարգելիներս, մենք այսպիսի խնդիր ունենք։ Ուզում ենք վերջին հաշվով հասկանում ենք, որ Երևանի պետական համալսարանը ինքը կենթանի օրգանիզմ է, փոփոխություններ են պետք։ Պետք է նոր ստորաբաժաններ ստեղծվեն, լուծարվեն, առողջ ցերնդափոխություն պիտի տեղի ունենա, ամեն ինչ հասկանալի է։ Մեր ասածը հետևյալն է, ինչ անում ենք, անենք օրենքների շրջանակներում։ Եթե օրենքների շրջանակներում չի եւ խախտվում են համալսարանի ներքին իրավական ակտեր եւ համալսարանի կանոնադրությունը, արհեստակցական կազմակերպությունը չի կարող իրեն թույլ տալ աշկերը փակել, ասել ես ոչինչ չեմ տեսել, համաձայնություն եմ տալիս, մարդկանց մի գրչի հարվածով աշխատանքից ազատեք տուն։ Ինչ է կարծում, այստեղ չկա խնդիր, որ մի տեսակ մշակույթի բացակայություն կա, որ աշխատողների շահերը միշտ պիտի պաշտպանեն։ Վերջին տարիներին մեր աշխատողների շահերը հենց նաեւ արմիությունների չկայացած լինելու պատճառով միշտ չէ որ պաշտպանվում են եւ գուցե հենց սրա հետևանքն է, որ մարդիկ չեն ուզում ընդունեն, որ կա այդպիսի մարմին, որը կարող է կանգնել ու շահերը պաշտպանել։ Գիտեք, այնուամենայնիվ համաձայնվենք նրա հետ, լավ, խնդիրը լուծենք։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ Երևանի պետական համալսարանում փոքր շատ է վերջին 10 տարիների ընթացքում սոցիալական գործընկերությունը որպես այդպիսին կայացել։ Դրա ամենավառ ապացույցը սոցիալական գործընկերության ամենաբարձր մակարդակը դա կոլեկտիվ պայմանագրի կնքումն է։ Եվ մենք կոլեկտիվ պայմանագրում ունենք այնպիսի սոցիալական եւ իրավական երաշխիքներ, որպիսին չկա որևէ բուհի կոլեկտիվ պայմանագրում։ Հուսանք ամեն ինչ ճիշտ ունով կընթանա եւ օրենքի շրջանակ։ Այո, ես վստահ եմ, որ այնուամենայնիվ այս խութերը կանցնեն եւ Երևանի պետական հարյուրամյա Երևանի պետական համալսարանը հաղթանակած դուրս կգա նաև այս խնդրից։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Բարեկամներ, իմ հյուրներ Երևանի պետական համալսարանի արհեստակցական կազմակերպության նախագահ Արմեն Ավետիսյանը։ Մնացեք խաղաղությամբ եւ եղեք միաբան։ Կհանդիպենք։